Ինչ վերաբերում է Դաշնակցությանը, Հայաստանում ինչքան նման հակաօրինական գործունեություն տեղի ունեցել է, ուղղակի կամ անուղղակիորեն Դաշնակցության անդամներ ներգրաված են եղել դրա մեջ, այդ թվում ղեկավար անդամներ։ Այդ թվում նաև այն փեդի գլուխը, որը մի քանի տենց գործերով ժամանակին անցել է, հետո գլուխը պրծացրել է տարբեր քաղաքական իրադրության փոփոխության բերումով։ Ես կարծում եմ, այս ամենը ուղղակի հիմք է։ Այդ կուսակցությունը Հայաստանում ուղղակի պետռեգիստրով պետք է փակվի, որովհետև չի տեղավորվում ժողովրդավարական գործընթացի տրամաբանության մեջ։ Հայաստանում շատերը խոսում են, որ սա գործողություններ են ընդդեմ օպոզիցիայի, կներեք, սա օպոզիցիոն գործունեություն չէ, սա տերրորիստական գործունեություն է եւ բոլոր ֆորմալ եւ ոչ ֆորմալ կառույցները պետք է լիկվիդացվեն։